Sili, kaka tinesh. Kaka tsiakan aktiv kalt kusaktutsuna kaka, shrakalutsuna haytnumir hayreni ishkanutsyana, vor nays orhasakan pahin karoghanume shegel, spes hasarakutsyan ushadrutsuna himnakan khntirnerits yev zertse pahum mes streserits. Shrakalutsun. Nu, այստեղ հենց որ քննարկվում է պիտանի տարածք, անպիտան տարածքի հետ փոխելու այդ բանաձևերը, միանգամից հիշում ես գառնի տրուբեկը եւ ուրախանում ես մեծ հաղթանակով, այստեղ չես կարող չհիշել նաեւ սահմանադրական փոփոխություններից առաջ էլեկտրիկ Երևանը, նախագահական ընտրություններից առաջ Մաշտոցի պուրակը, Շաքեի ջրվեժը եւ այլն եւ այլն, որ մեկ ասեմ, եւ ամենակարևորը, հասարակությունը երբեք չգիտի թե ինչ կան նրանց մտքին, եւ դա հուսադրող է։ Մի հեքիաթ պատմեմ, լմա չեն լմի ոչ հարալը, ապրանք, այդ ոչ հարը մի տերա ունենում, այս տերը մի օր մտնում պարախած, մա ոչ հար քեզ մորթի դեմ, այս ոչ հարը բա։ Ես դիմելու եմ ոչ հարների իրավունքների պաշտպանության միջազգային կազմակերպությանը, դու ինձ մորթին չտես եւ այլն, ես տերասվալ արջի հայնամ չեմ մորթի, բայց թող գոնե բուրդդ խուզեմ, տանեմ ծախեմ ապրեմ։ Ես ոչ խարեմ, տաց մասմա, լավ դե բուրդ հայրիջի հայնամ, ձմերը գալտի, մարդ մասմա խուզի։ Ես տերը գալիս է հետ ուրեմն, ոչ խարե դմակը բրցած դմա, ու մի լավ կուպա, ես ոչ խարե բա, ես տերը բա, ես ոչ խարե վարդիցի մանարը, չատացի մտքին ինչ կար։ Լավ, ես ես ընկնում եմ բարձր տրամադրություն և առողջություն, Աստված ձեզ հետ։ Ահա։